Այս سانքը կարելի է դեռ երկար շարունակել, բայց կարճ ասած երկրում չկա գետ մի հոգի, գետ մի տանիք, որի կարիքները հոգալու համար ծախս չի արվում պետական բյուջեից։ Եվ հետևաբար մեր պետական բյուջեն յուրաքանչյուր քաղաքացու ընտանեկան բյուջեի անբաժանելի մասը բառից ոչ թե փոխաբերական, այլ ուղիղ իմաստով ասել է թե Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցության գործիք է։ Կրկին այն ըմբռնում, որ բարեկեցության բաղադրիչ են ոչ միայն կենցաղային հարմարավետությունը, այլև ազատությունը, արդարությունը, օրինականությունը, առողջությունը, արտակին եւ ներքին անվտանգությունը, հագեցած մշակութային կյանքը։ Ես հա հատուկ ընդգծում եմ, որովհետեւ հիմա վերջին շրջանում շատ ենք մենք խոսում բարեկեցության մասին, Աչքատ կարևոր է ընդ գցել եւ թույլ չտալ նաե որ բարեկեցության մասին խոսակցությունը մարդիկ 1% մեկնաբանել իբրև այսպես ասած ոնց արտահայտեն որ ավելի մեռնի ուտելու process-ի խարոշչություն։ Սա շատ կարևոր բան է։ Որովհետեւ, որովհետեւ ընդ որում հայտնի հանգամանքների ելումով ինձ մոտ տենց ծայրահեղաց այդը ղացված դրսևորումներ կան։ Ինչը բարեկեցությունը ուտելը, ուտելու ծնվելը բարեկեցության մաս է աներգ바이որեն եւ միջազգային հարթակներում շատ է հնչում այն մասին, որ ծննդին հասանելիությունը մարդու հիմնարար ամենահիմնարար իրավունքներից մեկն է եւ պետք չի, այսպես ասած, բաժանել հոգեվոր եւ նյութական բաղադրիչների, որովհետեւ մարդու բարեկեցությունը ինքը ամբողջական համապարփակ հաշվառություն է, որի մեջ մտնում է մարդու մշակութային կյանքին հասանելիությունից միջև սննդի հասանելիությունը։ Այսինքն, հնարավոր չէ ունենալ համընդհանուր բարեկեցություն առանց պետական բյուջեի։ Որքան մեծ է պետական բյուջեն, այնքան մեծ է համընդհանուր բարեկեցությունը։ Իսկ պետական բյուջեն մեծ է այնքան, որքան նախ աշխատում, ապա եւ արդյունավետ ཐապանցիկ են աշխատում երկրի քաղաքացիները եւ բնակիչները։ Պետական բյուջեն այս պիսով հիմնվում է քաղաքացիների վճարած հարկերի վրա, բայց ուշադրություն դարձրեք, այդ հարկերը հավաքագրելու պետական գործառույթի վրա։ Հարկեր հավաքագրելը, հարկելի ներկաներ, պետական մենաշնոր է։ Ընդ որում ուզում եմ ասել, որ ես նկատի ունեմ ոչ թե ղեկական ինքնակառավարման մարմինները, որոնք նույնպես պետության մաս են, ընդ որում իհեճուկս մի քանի անգամ նույնիսկ հրաապարական առած դիտողություններից միջև իման շատ է հնչում ասենք օրինակ տարբեր ծրագրերից պետությունը այսքան է տալիս համայնքը այսքան սա սխալ կոպիտ սխալ անթույլատրելի ձևակերպում է չի կարելի ասել պետությունը այս մասնակցությունը ունեցավ համայնքը այս մասնակցությունը որովհետև համայնքը պետության բաղադրիչ է ին ինքը պետք է ասել կառավարությունը կամ չգիտեմ առ կառավարություն էլքան մասնակցություն ունեցավ, համայնքը էլքան մասնակցություն, կամ ազգային ժողովը է սարեց, համայնքը է սարեց։ Ես հույս ունեմ գոնե այս օրվանից հետո երբեք չեմ լսի, պետություն, պետությունը այս մասնակցություն ունեցավ, համայնքը այս մասնակցություն ունեցա։ Համայնքը պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, ինչպես կառավարությունն ու ազգային ժողովը, դատական մարմինները եւ այլն եւ ըստ էշանուրա։ Եվ հետևաբար հարգեր հավաքագրելը պետական menashnor է բացառապես պետական գործառույթ։ Միայն պետությունը կարող է հարգեր հավաքագրել եւ ունենալ պետական բյուջե, որն ինչպես ակնհայտորեն իծույց դրեցի, համընդհանուր բարեկեցության գործիք է եւ հետեւաբար պետությունը իր քաղաքացիների համընդհանուր բարեկեցությունն ապահովելու գործիք է։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ՝ հարգելի ներկաներ պետությունը միայն ու միայն սեփական քաղաքացիների համընդհանուր բարեկեցությունը ապահովելու գործիք է կամ ժողովրդի լեզվով ասած հաց վաստակելու գործիք այսպես պետք է ընկալի պետությունը ինքը իրեն եւ այսպես պետք է ընկալեն քաղաքացիները իրենց պետությունը որովհետեւ եթե պետության պետական եւ ժողովրդական ընկալումը սա չէ Այդ պետության գույության հերանը կարկասկացի տակ է։ Հենց նման համակարքային ընկալման բացակայությունն է եւ էր պատճառը, որ Հայաստանի հարաբերական ավելի քան 1 միլիոն քաղաքացիներ բարեկեցության իրենց կենսական կարիքը հոգալու համար, սկսած 90-ականների սկզբից, հերացան, հերացել են, են եւ արտագաղթում են Հայաստանի հարաբերությունից։ Այստեղ մնացածներից շատերը սա կարևոր, չափազանց կարևոր նրբություն է։ Իրենց բարեկեցության հույսը կապել են հեռանալու հեռանեկարի հետ։ Եվ չկարողանալով կամ զուտ էմոցիոնալ, ճուզենալով հեռանալ, երբեմն նույնիսկ համակերպվել են, որ իրենք մնում են, բայց այստեղ իրենց համար բարեկեցություն չլինելու։ Այսինքան այստեղ մնալը շատ դեպքերում երկար տարիներ նույնացվել է ոչ բարեկեցիկ կյանքով ապրելու մտքի հետ համակերպվելու հետ երրորդ հանրապետությունում ստեղծված այս սոցիալ հոգեբանությունը լրջագույն խնդիր է ստեղծել մեր երկրի համար որովհետև ճեղքում եւ անդուն դե ստեղծել բարեկեցություն եւ հայրենիք պետություն եւ բարեկեցություն հայրենիք եւ պետություն հաշվառացումների միջեւ Այսինքն բարեկեցության հասկացությունը չի կապվել հայրենիք հասկացության հետ։ Բարեկեցության գործիք պետության մասին խոսելիս, ընդ որում մարդիկ ինտուիտիվ հասկացել են, որ պետությունը բարեկեցություն ստեղծելու գործիք է։ Բայց բարեկեցության գործիք պետության մասին խոսելիս մարդիկ նկատի են ունեցել ուրիշ պետություններ, եւ ոչ թե իրենց հայրենի պետությունը։ 1991 թվականից իվեր մեր հարապեյության միջին վիճակագրական ամենատարածված մոդելը հետևյալն է եղել քաղաքացիները իրենց հացը վաստակել են հայրենիքից դուրս իսկ պետություն ասելով հասկացել են այն պետությունները որոնք ամենևին իրենք չեն հիմնել բայց որոնցում իրենց հաց են վաստակել այսպես մեր սոցիալ հոգեբանության մեջ բաղդատվեն տարանջատվեն բարեկեցություն գورթական լեզվով ասած հաց, հայրենիք եւ պետություն հասկացությունները։ Այս ճեղքի լրացումը առանցքային նշանակություն ունի մեր երկրի ապագայի համար, որովհետեւ հայացակարքային գաղpharակ բանական մակարդակում մեր ինքնության եւ մեր պետության պահպանումը, զարգացումը հարատեվություն ապահովելու համար ռազմավարական անհրաժեշտություն է։ Պետության, որպես հայրենիքի ಭವանդակություն եւ բարեկեցության Այսինքն հացի ստեցման գործիքի հայեցակարքային ընկալման արմատավորումը ինչըoverline բախտաբար դանդաղ եւ ենթագիտակցական մակարդակում տեղի ունենում։ Ընդ որում զուգահեռաբար մի շարք կետից դա այդ ներքին առային process-ը սկսել է։ Ես նկատի ունեմ, որ դա սկսել է 2018 թվականից հետո։ Այդ process-ը տարբեր դրսևորումներով, բայց հիմնականում ինտուիտիվ, միշտ է եղել, 90-ականների սկզբին էլ ա եղել։ Բայց յենթագիտակցական այս դր, դրսևորումները բավարար չեն։ Մեզ անհրաժեշտ է այդտիսի հստակ պետական, հարային եւ քաղաքական գիտակցություն, եւ այդ գիտակցությունը արմատավորելու նպատակին է ցարայում հայրենիքը պետությունն է։ Սիրում ես հայրենիքդ ուժեղացրու պետությունդ բանաձևը։ Ինչպե՞ս է հնարավոր ուժեղացնել պետությունը։ Էս էլ է շատ կարևոր հարց, որովհետև ուժեղացրու պետությունը, ուժեղացրու պետությունը, ի՞նչ ո՞նց է հնարավոր ուժեղացնել պետությունը։ Առաջին հերթին ավելի ու ավելի արդյունավետ աշխատանքով։ Չեմ ասում հիմա հատուկ չեմ ասում, ավելի շատ աշխատելով, որովհետև շատ աշխատել հասկացությունը մեզանում երբեմն առիթ է դառնում որ շարժումը շատ դեպքերում անիմաստ աննպատակ շարժումը շփոթենք գործողության, այսինքն գիտակցված, պլանավորված եւ արդյունավետ գործունեության հետ։ իրականացամ էսպիսի բանկա որ առավոտից իրիկու չարչարվում ենք, չարչարվում ենք, չարչարվում ենք, չարչարվում ենք, չարչարվում ենք ու ոչ մի արդյունք չեն ստանում։ Դա նրանի չէ, որ մենք շարժումն ու գործողությունը շատ ածախ շփոթվում ենք, շփոթում ենք։ Այո, կարելի է հազարավոր կալորիաներ ծախսել եւ հազարավոր ժամեր անցկացնել եւ զրո արդյունք ստեղծել։ Եվ մենք, եւ եստեղից հիմա կանդրադառնանք Նաև ձև ձևավորվում է աշխատանքի նկատմամբ մեր միջին վիճակագրական վերաբերմունքը ընդհանրապես։ Ահա ուրեմն մեծ հաշվով այո։ Արწունավետ աշխատելը շատ աշխատելն է։ Ավելի արწունավետ աշխատելը ավելի շատ աշխատելն է ընդհանրապես, որ շատ աշխատել եւ արწունավետ աշխատել հասկացությունների միջև ընկած հարցի պատասխանն է թե ի վերջո աշխատանքը չարչարվել է թե ստեղծագործել։ Աշխատանքը տարապանք է թե վայելք։ Անարժունավետ իմացության ու չսովորելու վրա հիմնված աշխատանքը տարապանք ու չարչարանք է, որը հիմնականում չի ելում արդյունքներ։ Իսկ արժունավետ արտադրողական իմացության վրա հիմնված աշխատանքը հաճույք է։ Առնվազն այդ դրսի հաճույքն նրա বেরած արդյունքը, որն արտահայտվում է ավելի մեծ եկամտների տեսքով։ Այսինքն էտ աշխատանքը ինքնին կարող է չլինել վայելք եւ հաճույք, բայց եթե աշխատանքը իմացության վրայ հիմնված արդյունավետ է եւ արտադրողական, առնվազն նրա বেরած եկամտի չափը, որ ակնհայտորեն ավելի մեծ է։ Ինքը արդեն հաճույք է եւ վայելքի հնարավորություն է ստեղծում։ Հետևաբար պետությունը կարելի է ուժեղացնել միայն ու ավելի ու ավելի արդյունավետ աշխատելով, ավելի ու ավելի շատ արդյունք ստեղծելով։ Պետական հատվացի параգայում ավելի ու ավելի շատ մարդկանց համար, ես ça ուզում եմ հարգելի գործընկերներ, մեր ուշադրությունը այլի հատուկ հղավ իրեն։ Պետական հատվացի параգայում ինչն է աշխատանքը՝ ավելի ու ավելի շատ մարդկանց համար հարստանալու հնարավորություն ստեղծելով մասնավոր հատվացի παραգայում ավելի ու ավելի շատ հարստանալով ու այս պիսով ավելի շատ հարկեր վճարելով, այսինքն պետությանը, այսինքն իրենք իրենց հարստացնելով։ Իսկ որเปզի սա տեղի ունենա Հայաստանի Հարաբերության քաղաքացին պետք է իր բարեկեցություն, այսինքն հաց վաստակելու լավագույն գործիքը համարի իր պետությունը ստեղծարար աշխատանքող զբաղվելու լավագույն տեղը համարի իր հայրենիքը եւ այս նպատակին է ցարայում այստեղ պետություն այստեղ հաց այստեղ հայրենիք այստեղ կաց բանազեւը ազգային ժողովի մեծ արգոն նախագահ ազգային ժողովի նախագահի հարգելի տեղակալներ կառավարության հարգելի անդամներ ազգային ժողովի հարգելի падգամավորներ հարգելի ներկաներ սիրելի ժողովուրդ Հայաստանի Հարաբերական պետական բյուջեն իրական Հայաստանն է։ Այսինքն, այն Հայաստանը, որը գույություն ունի դեյուրը եւ դեֆակտո միաժանանակ եւ այդ գույության դեյուրը եւ դեֆակտո հատվածները անկհակտելի են։ Եվ այն իրականությունը, այսինքն պետական բյուջեն այն իրականությունն է, որը մենք ստեղծել ենք կամ պիտի ստեղծենք մեր աշխատանքի արդյունքում աշխատանքի միայն ու միայն աշխատանքի։ Եվ այսօր 2025 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ ես ոչ մի դիվ չեմ բարձրացնելու, դա կանեն կառավարության իմ գործընկերները բոլոր մահրաամասներով։ Բայց պիտի ընդգծեմ՝ շատ կլինեն բյուջեի եկամուտները, թե քիչ։ Արցունավետ կլինեն ծախսերը, թե ոչ այնքան։ Բարձր կլինեն կենսաթոշակներն ու աշխատավարձերը, թե ոչ այնքան մեր բոլորի կառավարության ազգային ժողովի դատաիրավական համակարգի տեղական ինքնակառավարման մարմինների ժողովրդի համատեղ աշխատանքի արդյունք է դա այն արդյունքն է որը մենք գեներացնում ենք միասին մի բան ակնհայտ է մենք կարող ենք եւ պարտավոր ենք անել ապելին ելույթից մեզ հիշատակված բանաձևերի տրամաբանությամբ որը ամփոփում է ինչպես արդեն ասեցի Իրական Հայաստանի հայցակարքային շրջանակի մեջ։ Բայց մեր խնդիրն այն է, որ Հայաստանի հարապետության օրենսդրությունը, այդ թվում հարկային եւ մյուս օրենսդրությունները, իրենքի սկզբանե իրական Հայաստանի հիմքի վրա չեն ձևավորվել։ Եվ ես վստահ չեմ, որ մեր օրենքները ընդհանցակարքերը քաղաքականությունները ավելին ձևավորելու լավագույն հնարավորությունն են տալիս։ Ինչ նկատի ունեմ նկատյունը մի բան, որը կարող է նաև տարօրինակ հնչել մեր իրականության մեջ։ Կառավարության ու ազգային ժողովի պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների օրենքների եւ կարգավորումների խնդիրներից մեկը, առանցքային խնդիրներից մեկը պետք է լինի Հայաստանի հանրապետության ավելի ու ավելի շատ քաղաքացիների համար օրինական աշխատանքով եւ կամ գործունեությամբ հարստանալու հնարավորություններ ստեղծել։ Ձեր թุลտվությամբ կը կրկնեմ՝ կառավարության ու ազգային ժողովի, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, օրենքների եւ կարգավորումների առանցքային խնդիրներից պետք մեկը պետք է լինի Հայաստանի հարաբերության ավելի ու ավելի շատ քաղաքացիների համար օրինական աշխատանքով կամ գործունեությամբ հարստանալու հնարավորություն ստեղծել։ Սա մի բան է, որ մեր պետական մարմինների հիմնադրման օրից ոչ որ թե որ մեր պետական մարմինների հիմնադրման օրից ոչ որ թե բաց են թողել իրենց ուսաշարությունից, այլ ընդհանրապես նրանց գենեց գենետիկայի մեջ չի ել եղ եղել նման խնդիր։ Եվ այս հարցի քարքավորումը առանցքային է։ Մեր պետական մարմինների գենետիկա եւ գործելակարքի մեջ միշտ էսօր մենք բոլորը զերպենք չենք ասել ինչ կարձանով լսեք մենք ի՞նչ հարց ենք լուծում ի՞նչ խնդիր պետք է լուծենք իսկ մենք պետք է լուծենք մի խնդիր մենք պետք է լուծենք հետեւյալ խնդիրը որ հնարավորություն ստեղծենք որ Հայաստանի հարաբերությունում աշխատող գործունեություն ծավալով ավելի ավելի շատ մարդ հարստանա հասկանուք ոչ թե յոլա գնա Իլհարստանա մեր պետական կառավարման ամբողջ իմաստն ու նպատակը հետեւյալն է որเปզի ավելի ու ավելի շատ մարդ յոլա գնա։ Եվ սա է մեր իրականության առանցքային բնորոշումը։ Միջդեռ մենք մեր նպատակները պետքա ձևակերպենք, մեր խնդիրը պետք է լինի որ ավելի ու ավելի շատ մարդ օրինական մրցակցային աշխատանքով հարստանալու իրական հնարավորություն ունենա։ Մենք պիտի մեր ամբողջ օրենզրությունը, ընդհանցակարքերը, արտաքին եւ ներքին քաղաքականությունները համապատասխանեցնենք այս կարիքներին, իրական հայաստանի կարիքներին։ Սա երկար բարդ աշխատանք է ու մենք այսօրվանից պիտի սկսենք այս աշխատանքը։ Քննադատները այս գետում շատ դիպուկ ասելիք ունեն, որը հետևյալն է։ Իսկ ինչ են անում մենք միջև հիմա։ Վերջին 6.5 տարիների Իրքե՞ի չի կարելի ասել, որ մենք այս ուղությամբ աշխատանքներ չենք իրականացրել։ Մենք շատ աշխատանքներ ենք իրականացրել։ Բայց շատ կարևոր է, որ այդ աշխատանքները չենք իրականացրել հայացակարքային հստակ ձևակերպման եւ պլանի ներքո։ Եվ պիտի խոստովանենք։ Եվ պիտի խոստովանեն, որ հիմնական բանը, որ վերջին 6 տարիներին, 6.5 տարիներին մենք բոլորս իրար հետ արելենք Դա խարխափումն է Պետապատմական եւ իրական Հայաստանների արանքում։ Եկեք եկ, եկ, ի վերջո խոստովանենք, որ մենք մեզնից առաջ չէլ մեզնից առաջի ընդհանրպես խարխափում չի եղել։ Իսկ մենք մեր հիմնական ժամանակը էներգիան ծախսել ենք պատմական ու իրական Հայաստանների արանքում խարխափելով։ Գուցե ցանկալիից ավելի ուշ, բայց այդ խարխափումը ավարտված է։ Կառավարությունն ու խորհրդանական մեծամասնությունը ընտրել են իրական Հայաստանի հայացակարգը որպես ռազմավարություն։ Վստահեմ Աներգբայորեն, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը նույնպես ընտրել է իրական Հայաստանը եւ առաջիկա պատե արդիտով իր այդ ընտրությունը կվերահաստատի։ Հարգելի գործընկերներ, շատ կցանկանայի, որ Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումները ընթանան ոչ միայն թվերի ու տոկոսերի, այլև վերաթվարկած հայեցակարգերի քաղաքական քննարկումների ներքո։ Մենք բոլորս պետք է պատասխանենք մի կոնկրետ հարցի։ Իսկ ի՞նչ օրենքներ, որոշումներ պետք է ընդունենք եւ կամ չեղարգենք։ Ինչ ընդհանցակարքեր պետք է սահմանենք եւ կամ ճեղարկենք, որเปզի Հայաստանի հանրապետությունում ավելի շատ մարդիկ օրինական աշխատանքով եւ գործունեությամբ հարստանալու հնարավորություն ունենան։ Այս հարցերի ճիշտ պատասխանները նշանակում են, որ մենք կապահովենք մեր պետության, այսինքն մեր ինքնության զարգացումը եւ հարատեւությունը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Վարշավա։ Մենք